Հայերի հին հիվանդությունը վերադառնում է։ Դուրս կգա Ալիևը Հայաստանի սահմաններից։ Չէ, դուրս չի գա։ Ինքդ էս դուրս բերելու։ Այդ պարագայում օտարները կոկնեն։ Ալիևը Ղարաբաղյան կլանի թճ ոչ էլ հայկական հինգերորդ շարսյունն է։ Ալիևը իր առջև Զորիբալայանի նման խնդիր է դրել գրավել Երևանը։ Facebook-յան իրեջում գրել է Լևոն Շիրինյանը։ Գարահայումանսկա ծվող եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի ժողովի ժամանակ Վարշապետ Նիկոլ Փաշինյանը կարճատև հանդիպում է ունեցել Գերմանիայի կանսլեր Օլավ Շոլցի հետ Զուրթ Թակիստանն առնդարձրել են Հայ-Գերմանական Հարաբերությունների Զարգացմանը վերաբերող հարցերի, Վարշապետը Մանրամասները փոխանցել հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, առնդարձրել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքներին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է միջազգային համընդհանուր ժարգանք արձագանքը։ Նոր ագրեսիաների կանխարգելման համատեքստում Վարշապետն ընդգծել է սահմանային իրավիճակի մշտադիտարկման եւ վերահսկման միջազգային մեխանիզմների ներդրման կարևորությունը։ Աղբյուր՝ radar.am Բրահայում տնկացվածվող եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի ժողովի ժամանակ տեղի է ունեցել Հայաստանի եւ Հունաստանի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի եւ Կիրիակոս Միցոտակիսի հանդիպումը։ Հանդիպմանը զրուցակիցները քննարկել են Հայաստանի եւ Հունաստանի միջև հարաբերությունների օրակարգային մի շարք հարցեր։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի Կողմից Հայաստանի քնիչ խան տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիայի հետևանքներին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է միջազգային համայնության այս թվում Հունաստանի կողմից Ադրբեջանի գործողությունների նկատմամբ հաստիական արձագանքն ու ագրեսիայի հետևանքների վերացման ուղղությամբ պահանջները։ Վարցապետ Փաշինյանը եւ Գիրիակոս Միցոտակիսն ուցցել են Մարտահարավերների հաղթահարման գործում երկողմ սերտ համագործակցության անհրաժեշտությունը։ Կարևորվել է նաեւ Հայաստան-Հունաստան-Կիպրոս երեքողմ զեկավար çapով փող գործակցությունը։ aghpiur.radar.am Թուրքիայի նախագահ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ հավատում է Հայաստանի հետ հարաբերությունների լիարժեք կարգավորմանը, այս մասին գրում է Rianovs.in։ Նիկոլ Փաշինյանը եւ Թայիփ Էրդողանը հանդիպել էին որահայում։ Սա առաջին հանդիպումն էր Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ առաջնորդների մարտադակով 13 արվա մեջ։ Մենք հանդիպում ունեցանք նաեւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես անկեղծորեն հավատում եմ, որ կկարողանանք հասնել մեր նպատակին։ Հիմնվելով տարածաշրջանում բարի դրացիական հարաբերությունների վրա, ասել է Էրդողանը՝ մամուլի ասոցի ժամանակ։ ախպիուր radar.am Հայաստան-Թուրքիա Կառավարման համատեքստում երկու ստեկ կարևորվել են ուղիղ շփումներն ու, ու բարձր մակարդակի հանդիպումները։ Նիկոլ Փաշինյանն եւ Ռեջեփ Թայիպերդողանը քննարկել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կառավարման գործընթացն ու այդ ուղությամբ հետագա հնարավոր քայլերը։ Շեշտվել է երկու երկրների հատուկ ներգայացուցիչների քննարկումների արդյունքում ձեռքբերված պայմանավորվածությունների շուտափույթ իրականացման անհրաժեշտությունը։ Մասնավորապես խոսքը վերաբերում է երրորդ երկրների քաղաքացիների համար ցամաքային սահմանի բացմանը Հայաստան-Թուրքիա-Ուղղիղ օթային բեռնափոխադրումների իրականացմանը։ Մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային գործընթացների շուրջ։ aghpiur.radar.am Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Էմանուել Մակրոնն ու Շարլ Միշելը հոկտեմբերի 6-ին կայացած հանդիպումից հետո հանդես են եկել հայտարարությամբ։ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը հանդիպեցին 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Ֆրանսիայի հանրապետության նախագահի եւ եվրոպական խորհրդի նախագահի նախաձեռնությամբ կայացած եվրոպական քաղաքական համայնքի առաջին հանդիպման շրջանակներում Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը Մակի կարոնադրությանը եւ 1991 թվականի Ալմա Աթայի հertsակագրին, որոնց միջոցով երկու կողմերն են ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա ճամարազմատմալ հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար։ aghpiur.radar.am Վարշապետ <Nicol> Նիկոլ <-Pachinian> Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ծննդյան 70-ամյակի արդիվ ուղերձում ասված է Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի Սերտամ շնորհավորում եմ ձեզ Հոբելյանի արդիվ պետական եւ քաղաքական գործչի ձեր ողջ հարուստ փորձը ուղղված է Ռուսաստանյան պետական լուսավորության ամրապնդմանը երկրի տնտեսական զարգացմանը եւ Ռուսաստանի ժողովրդի բարեկեցության բարելավմանը Հայաստանն բարձր են գնահատում ձեր վերաբերմունքը հայաստանի եւ հայ ժողովրդի սահերին վերաբերող հարցերին եւ այս համատեքստում անվիճելի են լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի հասնելուն ուղված ձեր ջանքերը Ականկալում եմ կառուցողական երկխոսության շահունակություն եւ համատեղ ակտիվ աշխատանք՝ մեր երկրների միջև դաշնակցային գործընկերության ներկայբնակի հարստացման եւ ռազմավարական պայմանավորվածությունների իրականացման ուղությամբ՝ իշ շահ մեր ժողովուրդների եւ պետությունների։ Վստահ եմ, որ համատեղ ջանքերով հնարավոր է հասնել հարավային Կովկասի տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության, կայունության եւ անվտանգության հաստատել վստահության մթնոլորտ։ Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, Սրտանց մաղթում եմ ձեզ քաջառողջություն, բարօրություն եւ ամենայն բարիք։ aghpiur.radar.am Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղերձ հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ծննդյան 71-ի կապակցությամբ։ Նախագահ Խաչատուրյանի ուղերձում մաստավորապես ասվում է՝ եմ. Այսօր հայ-ռուսական հարաբերությունների գունապանակը հարուստ է մեր երկրների միջև համագործակցության նոր ոլորտներ ընդգրկող համատեղ նախաձեռնություններով։ Հայաստանն բարձր են գնահատում մեր երկրների եւ ժողովուրդների միջև բարեկամության ամราբանդման ուղված քայլերը, որոնք ամուր հիմք են բոլոր ոլորտներում միջպետական համագործակցության հետագա զարգացման համար։ Ականկալում ենք, որ ձեր ջանքերը կաշխատեն կարևոր դեր խաղալ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև բոլոր ոլորտներում ռազմավարական համագործակցության ողջ համալերի դինամիկ զարգացման գործում։ Իշահ Հարավայինկովկաստում գայուխաղաղություն եւ անվտանգության ապահովման հարգելի Վլադիմիր Վլադիմիրի mapstruct մամձձ քաջարողություն, երջանկություն եւ հաջողություններ։ Աղբյուր՝ radar.ge։ Սպյորկի գլխավոր հանձնակատար Զարա Հմինասյանը ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտաքարք եւ լիազոր դեսպան ան Լյոին։ Հանդիպման ընթացքում կողմերը խոսել են Հայաստանում տիրող իրավիճակի եւ զարգացումների մասին։ Բացի այդ, քննարկվել է Արաչիկայում կայանալի համաշխարհային հայկական գագաթնաժողովը, որը մեծ նշանակություն ունի Հայաստանի եւ Սփյուռքի համար։ Ալյուոն կարևորել է իր եւ Իգորց ծրագրի ֆրանսախոս մասնակիցների հանդիպումը եւ նրանց հետ համագործակցության հույս հայտնել։ Աղբյուր՝ Հարադարքետեյ Հայաստանի Հանրապետության ԱԺ պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը հոկտեմբերի 7-ին կայացած արտահերթ նիստում միաձայն հանձնաժողովի նախագահի տեղակալենտրել Հայաստանի Հանրապետության ԱԺ քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակցության պատգամավոր Արուսիակ Ժուլհակյանին։ Արուսիակ Ժուլհակյանը շնորակալություն է հայտնել խմբակցությանը վստահելու և իր ճակնացությունն առաջադրելու համար։ Նա երաշխավորել է, որ ստանդցնած հանձնառությունը պատվով կկատարի։ Այս պաշտոնը զբաղեցնում էր նույն խմբակցության աջակմամոր Վահագն Հովակիմյանը, սակայն վերջինս օրեր առաջ, հոկտեմբերի 3-ին, հրաժարականին դիմումը ներկայացրել Իսխոխ ուզի կողմից կը ըհ հ նախագահի պաշտոնում որպես տեխնատզու առաջադրվելու կապակցությամբ։ Արուստիակ Ջุลհակյանի կենսագրությունն ու աշխատանքային ուղին ներկայացրել է խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը։ Աղբյուր՝ radar.am